Սիրելի չարենցավանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ժողովուրդ ջան, ուրախ եմ արձանագրել, որ Հայաստանում այս օրերին ծավալվում է մի նոր հեղափոխություն, էլի ոչ բռնի, էլի ժողովրդական, բայց այս անգամ արդեն պողպատե հեղափոխությունը և այդ պողպատե հեղափոխությամբ մենք ձեզնից ակնկալում ենք ստանալ պողպատե մանդատ, որ Հայաստանում հաստատենք օրենքի և իրավունքի դիկտատուրա ձեր անունից, ժողովրդի անունից, և եթե դուք դա ցույց տաք, մենք անելու ենք ամենայն վճռականությամբ, հենց հունիսի 21-ից, ամեն ժամ, ամեն օր, այսօր մեզ ուղղող ամենասուր հարցը հետևյալն է. Ինչու ոմանք միջև որ ես չեն դատապարտվել։ Ժողովուրդ ջան, այստեղ կա երկու մաս, առաջինը, մենք Հայաստանում գործարկում ենք ապօրինի գույքի բռնագանձման համակարգ, որը այս տարի արդեն լիարժեք մտնում է ուժի մեջ։ Երկրորդը, այո, մենք կարծում ենք, որ դատական համակարգում եղել են նաև շատ կասկածելի որոշումներ։ Մենք կառավարությունը սկզբունքորեն իրավունք չունի գնահատական տալու այդ որոշումներին։ Բայց ժողովուրդը գնահատական տալու իրավունք ունի, և դուք կարող եք հունիսի 20-ի ընտրություններում նաև այդ գնահատականը հնչեցնել։ Մենք համաձայն ենք նրա հետ, որ դատական համակարգը ցավոք դեռ չի հասել այն անկախությանը, որին մենք ուզում ենք ձգտել, բայց դատական համակարգը էականորեն փոխվել է, և ես անցումային շրջանում մենք տեսնում ենք, որ ի հայտ են գալիս ինչպես սկզբունքային շատ ամուր օրենքի և իրավունքի վրա հենված դատավորներ, բայց ի հայտ են գալիս նաև այլ դատավորներ, որոնք ակնհայտ ծառայում են ուրիշ շահերի։ Եվ դուք կարող եք այս ընտրություններում գնահատական տալ նաև այդ դատական համակարգին ձեր ընտրությունը անելով, և մեզ լիազորություն տալով, որ մենք այդ պողպատյա մանդատով
ոչ թե հաշվեարդարներ տեսնենք, այլ դատական հավաքարքի բարեփոխումները տանենք միջև վերջ եւ անենք այնպես, որ դատական հավաքարքը ինքը իրենով զարգանա, ինքը իր անկախությունը երաշխավորի եւ մենք պատրաստ ենք եւ դատական հավաքարքի իրական անկախության համար այդ դատարանը պետք է իրավունքի եւ օրենքի դիկտատուրա այդ թվում հաստատի եւ մենք նման պայմաններ ստեղծելու ենք ազնիվ դատավորների համար, բայց նրանք պիտի իմանան, որ կառավարության առաջ այո պատասխանատու չեն, բայց ժողովրդի առաջ պատասխանատու են, եւ նաեւ այս թեզի համար դուք պետք է քվեարկեք հունիսի 20-ի ընտրություններին։ Ջորջան, Չարենցավանը, Չարենցավանը մեր երկրի արդյունաբերական ամենախոշոր կենտրոններից է եղել։ Եվ մենք արդեն կոնկրետ քայլեր ենք ձեռնարկում, որպեսզի այդ ավանդույթները վերականգնվեն։ Ռազմարդյունաբերական Չարենցավանի գործարանը անկախության տարիներին առաջին անգամ ձեռք է բերել նոր հաստոցներ, տեղի են ունեցել աշխատավարձի բարձացումներ։ Եվ մենք այո ամեն ինչ անելու ենք, որ Չարենցավանը արդյունաբերական կենտրոնի իր երբեմնի փառքը վերանվաճի, որովհետև այո այսօր անվտանգության թեման, անվտանգության օրակարգը ամենակարևոր թեմաներից է, բայց ելի եմ ասում, անվտանգություն ասելով մենք պետք է գանք հասնենք Չարենցավան, տեսնենք թե Չարենցավանի արդյունաբերական հսկաները ինչ վիճակում են, տեսնենք թե մեր երկրում արդյոք արդյունաբերություն, որովհետև անվտանգությունը սահմանով ոչ թե սկսում է, այլ ավարտվում է, իսկ անվտանգությունը սկսում է տնտեսության մեջ, անվտանգությունը սկսում է արդյունաբերությունով, թե ինչքանով է լուրջ երկրի տնտեսությունը, ինչ արտադրական հզորություններ կան, ինժեներական ինչ միտք ունենք մենք, այդտեղ է սկսում անվտանգությունը, որովհետև եւ մենք գնալու ենք այդ ճանապարով, որովհետև զինվորի թիկունքը դատարկ պետք է չլինի, զինվորը իր ետևում պետք է ազգա ոչ միայն ժողովրդի, այլև տնտեսության, արդյունաբերության, կրթության, գիտության ուժը։ Մենք հսկայական փոփոխություններ ենք անում գիտության բնագավառում։ Եվ ասում եմ այո, Հայաստանում ձևավորվելու է նոր գիտական էլիտա, այն երիտասարդությունը, որ էներգիայով լի ուզում է երկրին ծառայել։ Մենք այդ երիտասարդ գիտնականների համար ստեղծելու ենք բոլոր պայմանները, նաև ավագ սերնդի գիտնականների համար, ովքեր իրոք ծառայում են գիտությանը և ոչ թե կոռումպացված համակարգերին, նրանք, ովքեր իսկապես գիտնական են և ոչ թե եղել են Ռոբերտի կամ Սերժի նախընտրական քարոզարշավի մինոսներ, այդ նախընտրական քարոզարշավի մինոսներին մենք վռնդելու ենք գիտական էլիտայից, ուղարկենք իրենց տները, թող գնան իրենց թոռներով զբաղվեն, իրենք այլևս այս ժողովրդի առաջ կանգնելու իրավունք չունեն, որովհետև նրանք գիտությամբ զբաղվելու փոխարեն զբաղվել են կոռումպացված համակարգը ժողովրդից պաշտպանելով, ժողովրդին պատկանող իշխանությունը բռնազավթելով, և մենք նրանց ընդամենը լավ բան ենք անելու իրանց համար, ասելու ենք գնացեք ձեր տները, ձեր թորնիկներին մաթեմատիկա պարապեք, վեջ, էտա ձեր անելիքը։ Եվ ի վերջո ժողովուրդ, մենք այլևս դադարում ենք ձեզ կոչ անել, որ դուք գնաք ընտրական տեղամասեր և քվեարկել մեր օգտին։ Մենք ձեզ այլևս կոչ ենք անում, որ դուք գնաք ընտրական տեղամասեր և քվեարկեք ձեր օգտին, յուրաքանչյուրը ձեր օգտին, որովհետև այս ընտրությունը, այս ընտրությունը նրա մասին չէ, թե ես, մի րոպե ժողովուրդ, մի րոպե, կարևոր բան եմ ասում, կներեք,
Ես ընտրությունը նրա մասին չէ, ես Հայաստանում կունենամ իշխանություն, թե ոչ։ Այս ընտրությունը նրա մասին է, թե դու Հայաստանում կունենաս իշխանություն, թե ոչ։ Այդ ինձ չեն ուզում զրկել իշխանությունից, որովհետև ես Հայաստանում չունեմ իշխանություն, ես ընդամենը պատվիրակված եմ ձեր կողմից ինչ-որ ժամանակ կատարել ինչ-որ պարտականություններ։ Այդ ձեզ են ուզում զրկել իշխանությունից, այնպես ինչպես զրկված եք երկար տարիներ, նրանք ուզում են վերականգնել մարդկանց գազելներով տեղամասեր քշելու ճանապարհը։ Մենք ցույց չենք տալու, մենք ձեր գազելների մատորները վաղուց խփելա եւ այլևս չի վերականգնվելու։ Եվ ուրեմն մենք քոչ չենք անում գնալ ընտրական տեղամասեր եւ քվեարկել մեր օկտին, մենք քոչ չենք անում գնալ ընտրական տեղամասեր եւ քվեարկել ձեր օկտին։ Եվ ուրեմն ինքները ձեր օկտին քվեարկելու համար մենք համոզված ենք, դրա համար դուք պետք է մտնեք ընտրական տեղամաս, վերցնեք համար 3 քվեաթերթիկը, այնտեղ գրված է անուններ, 3 անուն, իմ Արարատ Միրզոյանի եւ Լիլիթ Մակոնցի, բայց իրականում այդ քվեաթերթիկի վրա ձեզնից յուրաքանչյուրի անունն է գրած, որովհետև ձեր իշխանություն լինելն է վիճարկվում եւ դուք պետք է վերահաստատեք բարձրագույն իշխանության եւ տնօրենիք կարգավիճակը Հայաստանում։ Եվ ուրեմն Հայաստանում ապագա կա, Հայաստանում կա ապագա։ Ես այս քվեաթերթիկն էի ուզում ցույց տալ ժողովուրդ, այս 3-րդ քվեաթերթիկը, այս 3-րդ քվեաթերթիկում վրա 3 անուն է գրած, բայց այս 3-րդ քվեաթերթիկի վրա 3 միլիոն անուն է գրած։ Սա ժողովրդի իշխանության քվեաթերթիկն է եւ ժողովուրդը պետք է ինքը իր օկտին քվեարկի, Տեր կանգնելով իր երկրին, Տեր կանգնելով իր իշխանությանը, Տեր կանգնելով իր ինքնիշխանությանը, Տեր կանգնելով իր ապագային, Տեր կանգնելով իր պետականությանը։ Եվ ուրեմն Հայաստանում ապագա կա, Հայաստանում կա ապագա։ Ապագա կա։ Չէ, դեն չի։ Ապագա կա, կա ապագա, ապագա կա, կա ապագա։ Եվ ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, այսօրվա ավանդույթի համաձայն ժողովուրդ, ես քվեարկության եմ դնում հետևյալ հարցը, ովքեր են կող, որ մենք հիմա իրար հետ այս հզոր ուժով, այս հզոր էներգիայով Չարենցավանի փողոցներով երթ անենք, ովքեր են կող, Քվեարկում, հարթակի կեսը կողմ չի, այլ ես ճիշտ հասկացա, շատ են քայլել, հոգնել են, ովքեր են կողմ, բայց ով կողմ է քվեարկում, պարտադիր պետք է մասնակցի, ովքեր են դեմ ձեռնպատ ունենք, եւ ուրեմն բոլորս միասին երթի Չարենցավանի փողոցներով ասելու որ ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, հզոր Չարենցավան, հզոր ժողովուրդ, հզոր հաղթանակ, շնորհակալ եմ։